Շնորհակալություն, հարգելի նախագահ, կանադառնամ վերջից. Պարոն Մինասյան, մանիպուլյացիաներից եք խոսում, բայց իրական մանիպուլյատորը ստեղ դուք եք, որովհետև ներկայացնում եք այնպիսի թվեր, որոնք իրականության հետ ընդհանրապես կապ չունեն, ու ներկայացնում եք այնպիսի գեղեցիկ տեքստով, որ հաճոյանակ որևէ մեկին, ում եք ուզում հաճոյանալ. Հիմա ես ձեզ բերեմ իրական թվերը. 16 թվականին ջամբարների առավելագույն լեցվածությունը եղել է 801 միլիոն մետր խորանարդ. 17 թվականին եղել է 699 միլիոն մետր խորանարդ. 18 թվականին 682 միլիոն մետր խորանարդ. 19 թվականին 766 միլիոն մետր խորանարդ. 2020 թվականին 667 միլիոն մետր խորանարդ. Եվ 21 թվականը 526 միլիոն մետր խորանարդ։ Հիմա մեկ ուրիշ բանին առադառնամ։ Եթե նմանատիպ լավ ջրառատ տարի ենք ունեցել 2017 թվականին, ինչի համար ենք 100 միլիոնով ավել ջրառ իրականացնել։ Ես պատասխանում եմ ուղիղ Տիկին Մկրտչյանի հարցին։ Արդյոք իրականում ուզում էին գումարներ աշխատեին, դրա համար էին այդքանակությամբ ջուր վերցնում։ Միգուցե ես էլ պատճառը։ Բայց իրա ոչ, իսկ ես ձեզ ասեցի այն տվյալները, որը որ իրականում Հրազդան գետի ջրատվության պակաս թիվն ենք վերցնում։ Հրազդան գետը, որ ուղիղ պակաս թիվ է տվել։ Մենք այդ կանխատեսումները ոչ թե հենց ընենց վերցելու այդ կանխատեսումներն արել ենք, այլ այդ կանխատեսումները մեզ տալիս է հիդրոօթերևութաբանական մոնիտորինգի կենտրոնը, ինչի արդյունքում մենք կազմում ենք տարեկան պլանը, նաև հիմք ընդունելով մեր նախորդ տարվա կազմակերպած աշխատանքները, ու սխալ եք ներկայացնում նաև, պարոն Մինասյան, հեկտարները, 36,000 հեկտարի մասին, խնդրեմ, կարող եք բոլորդ YouTube-ներում, չգիտեմ, կայքերում բացեք տեսնեք, որ մեկն է 36,000 հեկտարի մասին ստեղ ներկայացրել այդ տվյալ տարածքում։ Նման բան գոյություն չի ունեցել։ Այո, եղել են նկարած թվեր, որպեսզի վերցնեք այդքան ջուր։ Այսօր կային իրական թվերը, որոնք որ ես ներկայացնում եմ, որոնք որ նորմաներով բաժանված եւ ռեժիմներով մատակարարվելու է ջրօգտագործող ընկերությանը։ Ես խնդրում եմ մեր մյուս գործընկերոջը, այն որ խոսում էր Հադրութի մասին, Ավետիսյան։ Պարոն Ավետիսյան, ես սեպտեմբերի 28-ից եղել եմ ռազմիդաշտում։ Ես նոյեմբերի 13-ին նոր հետ եմ վերադարձել։ Երբ որ այն ժամանակ դուք վախենում էիք քարվաճառով մտնել, որովհետև երկու ճանապարհները ռմբակոծում էին, ես իմ անձնական մեքենայով վիրավորների եւ զոհվածների էի հանում քարվաճառից։ Ես ինչ հանձնելու մասին եք խոսում, հիմա էլ Սևանի հանձնելու, ու պլյուս դրան ես չեմ ասել, որ մենք պարոն Մինասյան կբացառենք։ Տեղում չի, կապ չունի, ինքն էլ ինձ ճանաչելով նմանատիպ հայտարարություն արեց, եթե ուզում, այսինքն ինձ չեմ ճանաչում, ինչ պետք է ճանաչեի, բանավեճի մի վերացեք, հարգելի պարոն Մինասյան, ոչ մեկին չեմ վիրավորում, ինձ եմ վիրավորել, ինձ եմ վիրավորել, ես դրա համար եմ դրան ուզում արադառնամ, չմոռանանք, որ իմ ընտանիքում ես առաջի պատերազմին կորցրել եմ հորեղբոր տղա, 14 թվականին այն դիվերսանտները, որոնք որ գնացին տուն, իմ եղբորս սպանողներն էին, Մայոր Աբրահամյանի սպանողներն էին այդ ժամ։ Բայց մենք համաձայն ենք եղել, որ այդ նույն դիվերսանտները գնան ու մեր գերի ընկերները հետ կան տուն։ Նաև այս պատերազմին հորեղբորս թորն է զոհվել։ Այդ ինչի մասին եք խոսում, չհասկացանք, սաղը դարել եք հայրենասեր, մենք էլ այստեղ Սևան ենք ծախում, չգիտեմ ինչ ենք անում։ Մի հատ վերցեք հլը ուշադրություն դարձեք, թե մենք ինչքան ջուր ենք վերցնում, վերցեք ուշադրություն դարձեք այն տարիների համեմատ, երբ որ 20% է եղել սակավաջրությունը, ինչի համար եք այդքան ջուր վերցրել։ Այսօր բան 40-ից 60% սակավաջրություն կա, բայց ձեզանից ուզում ենք ուղիղ այն քանակությամբ, ինչքան որ գետը մեզ